Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, որպես քաղաքի բարձրագույն իշխանության ներկայացուցիչ եկել եմ պահանջեմ պատիվ, եկել եմ պահանջեմ պատասխան այս ամբողջ պրոցեսին, այս ամբողջ լկտիության գնա Երևանի քաղաքապետարանում։ Ինչու համար եմ ասում, որովհետև երեկ հայտարարման ծեծ են, այսօր բռնում են մարդու ծեծում են։ Այսինքն այս լկտիությունը ամբողջությամբ հովանավորվում է ՔՊ-ի կողմից և իրար իրական դեմքն է։ Մի անգամ ևս ասում եմ, մի անգամ եմ հարցնում, պատասխանատու ես թե չէ քաղաքապետը։ Ես չեմ։ Ինչպես։ Այս պահին ես չեմ։ Ես կսպասեմ, տեսնեմ քաղաքապետը աշխատանքի գալու է, թե չի գալու։ Ուրեմն Ինչը։ Ուրեմն ես շարունակեմ, ինչ նիստ։ Ինչ։ Ինչպես։ Ես նիստի չեմ եկել մասնակցեմ, ես եկել եմ պահանջել, այսինքն ինչ եք ուզում, բոլոր հանրային մարդիկ եք, մենք էլ հանրային մարդիկ ենք։ Այս պահին գտնվում ենք Երևանի քաղաքապետարանում, Տիգրան Ավինյանի Քաղաքապետարանի շենքում աշխատասենյակի դիմաց և պահանջելու ենք պատասխան իր չինովնիկների պահվածքի վերաբերյալ։ Այս ամեն ինչի գլխավոր մեղավորը Տիգրան Ավինյանն է, ՔՊ-ն է ու հանրապետությունն է։ Ինչ կատարվել է այսօր Նոր Նորք վարչական շրջանի աշխատակազմի շենքում, այսպես կոչված թաղապետի և մնացածի գլխավորությամբ, սրա միակ պատասխանատուն ու մեղավորն է Տիգրան Ավինյանն է, ՔՊ-ն ու հանրապետությունը։ Սպասելու ենք այնքան, մինչև Տիգրան Ավինյանը գա ու պատասխան ստանա։ Ինչ կատարվել է, իր բարձր հովանու ներքո է կատարվել։ Այդ լկտի պահվածքը, որ քաղաքացու վրա հարձակվել են մի քանի հոգով, սրա ամբողջ հովանավորն ու գլխավոր պատասխանատուն Ավինյան Տիգրանն է ու ՔՊ-ն։ Չկա տենց բան։ Ես եկել եմ որպես ավագանի, այսինքն պահանջեմ այս ամբողջ պրոցեսի հետ կապված պարզաբանում, այսինքն պարտավոր եմ պարզաբանում տալ ու գնահատական տալ։ Այսինքն դա կոնկրետ այն պահվածքը, որը որ հանդես է բերում Մասիվի թաղապետը, այսինքն ինքը ինչ ա ուզում, փողոցներում բռնեն այնքան ստպեն, որ էշին քեռի կանչի ինքը, այսինքն այս լկտիության վերջն ինչ ա լինում։ Ու շատ ուղիղ երեկ ասել եմ, որ ծեծելու են, այդ տղուն բռնել ծեծել են։ Տեղս ասում եմ, հենց մի քաղաքապետանի դեն եմ, այդքան պլոչկով տղա են, որ ելեն գան ստեղ։ Ով ամ ծեծել։ Կարծում եմ գոնե տեղյակ պիտի լինեիք, էլի։ Այսինքն մի հատ ոհմակ, չկայացած ոհմակ, հելում հարձակվում է քաղաքտիվիստի վրա։ Կազմակերպված, պլանավորված։ Իսկ այդ ամբողջի պատասխանատվությունը պիտի կրի քաղաքապետը։ Ու բարի լինի, գա պատասխան տա։ Բարի լինի, գա պատասխան տա։ Սպասելու ենք Երևանի քաղաքապետարանի շենքում, մինչև այս ոչ լեգիտիմ քաղաքապետը, փոքրամասնության քաղաքապետը գա ներկայանա ու ասի իր բարձր հովանու ներքո, իր չինովնիկները, իր աշխատողները քաղաքացուն պետական շենքում, թաղապետարանի շենքում հարձակվում են մի քանի հոգով մարդու վրա և սկսում են ծեծի ենթարկել։ Ծեծող տղաք եք, եկեք, քաղաքապետարանի շենքում ենք, կամ որտեղ ուզում եք։ Ուրեմն ես կուզենամ ինչ ավելացնել, ես հիմա գտնվում եմ ստեղ, Տիգրան Ավինյանը պատասխանի, որովհետև այս ամբողջի, քանի որ չդատապարտվեց, Քավորն ու հովանավորը։ Դատապարտվեց այս ամբողջ պրոցեսը, գնահատական չհնչեց, այսինքն ՔՊ-ն եղավ լուռ և համր, ինքը հովանավորեց այս ամբողջ պրոցեսին։ Ուստի թող գան ու պատասխան տան, ասել են, ասեն, որ մենք այսօրվա նորօրյա շմայսն ենք։ Մենք մեր երազը փոքր ժամանակվանից երազել ենք լկտի դառնալ, լկտի են դառել օրինակի համար։ Հելն գնահատական տան այս ամբողջին։ Սրանից հետո ուղիղ գնալու են, ես ուղղակի լրատվամիջոցներից մեկում հարցազրույցի չկարողացա այդ պահին, չէի տեսել, դուրս եկա նոր անակնկալի եկա, առաջինը ճիշտ համարել եմ գամ քաղաքապետարան, որ Տիգրան Ավինյանը պատասխան տա, պատասխան տա իր թաղապետի լկտիության համար, իր թաղապետի լկտիության համար։ Իսկ եթե իրանք մտածում են, որ քամի ցանեն պիտի փոթորիկ չան, փոթորիկ չէ, իրանց գլխին տորնադոն ա թափվելու իրանց գլխին։ Հիմի մենք սպասում ենք, տեսնենք քաղաքապետը աշխատանքային օրով ամբողջ օրը քաղաքապետարան թողում հեռանում է, շատ կարևոր է փաստը։ Պիտի ինքը հրապարակայնորեն պատասխան տա, պատասխան տա ամբողջ ժողովրդին։ Ես եկել եմ կոնկրետ հստակ հարցնեմ, ինչպես է գնահատում, որ թաղապետը կարող իրան լկտիություն թույլ տա, հայհոյանք տա, օրինակի համար, թաղապետը կարող իրան լկտիություն տա, կաբինետից հեռի վազելով գա հարձակվի մեկի վրա։ Քաղաքացու։ Քաղաքացու վրա ուզում հասկանամ, էլի ես պարագայում։ Հիմա փորձեք կռուտիկ ըլնել, ասեք քաղաքացին դրդել է, եկել է, տես բան չկա։ Կաբինետից դուրս է գալիս, որովհետև սաղ կյանքը չկայացած են եղել։ Փողոց դուրս չեն եկել, հեծանիվ չեն ունեցել։ Որ փողոց դուրս գային, հասկանային, որ մարդուն 5 հոգով չեն հասնում խփում։ Այդքան բան ասեմ։ Սիրելի երևանցիներ, մենք ամեն օր ձեզ տեղեկացնում ենք, որ Երևան քաղաքում կառավարման խորը ճգնաժամ է, մենակ ճգնաժամ չէ տարբեր ոլորտները ձախողածների մոտ, այլ արդեն սրանք այնքան են իրենց նյարդերին տեղի տալիս, ինչպես այս ոչ լեգիտիմ քաղաքապետն է ասում, որ նյարդերն են տեղի տալիս։ Ջղաձգումները որտեղից գնալ, սիրելի հայրենակիցներ, ջղաձգումները սկսվեց հետևյալից։ Այն փաստը, որ մենք սկսեցինք բացահայտել կոռուպցիաները, այսինքն տուր ու առ, առևտուրը ու թալանը, երբ որ մենք եկանք ասանք Լիլիան Արմ ընկերությանը, որը որ Նասենի այգին, Գայարթանի տոմետները, Երևանյան լիճը, հետո գնում ենք 105 մանկապարտեզն ենք տեսնում ու հարց եմ տալիս նորից։ Այն մարդիկ, ովքեր իրանց համար նորմալ է, որ այդ վիճակն է, իրանք բարոյականության խնդիր ունեն։ Բարոյականությունը իրանց հետևների հետ կապված չէ, իրանց գլխի հետ է կապված։ Քանի որ իրանք ամբողջ կյանքում չեն ունեցել, որ հասկանան քաղաքական հայտարարությունը ինչ է, այդտեղ էլ իրանք պրոբլեմ ունեն, նորից եմ կրկնում։ Դրանից հետո էլ բերում են 2.5 միլիոն դոլար, չզեկուցվող հարցերի տակ այդ ընկերությանը փող են տալիս։ Երբ որ սկսում ես խոսալ, որ մանկապարտեզի այս խնդիրները կա, սկսում է այդ մարդկանց մոտ սրացումներ։ Բառիս ուղիղ իմաստով։ Այս մարդիկ, այս պրոցեսը որ գնում է, նորից եմ կրկնում, կոռուպցիայի բացահայտումից են իրանք, կոռուպցիայի բացահայտումից են իրանք sense ընկնավորել, բառիս ուղիղ իմաստով եմ ասում։ Եթե դուք կոռուպացված չեք, պարզ բացացիք, եկեք խոսացեք։ Ու այդ ջղաձգումն է ամբողջությամբ, կապված է շատ ուղիղ ասում եմ, կապված է կոռուպցիայի բացահայտումների հետ։ Ու այս որ այն թափահարվածը որ կա, խոսում է, դա ինքը չի խոսում։ Իր պապաների պապաների հրանն է դա կատարում, շատ ուղիղ եմ ասում։ Իր պապաների պապաների։ Այսինքն ինչ է տեղի ունենում, կոռուպցիա է, պետք է չբացահայտել, չխոսել։ Մտեք տեսեք այդտեղ է թե չէ։ Հիշեցնեմ, սիրելի երևանցիներ, որ քաղաքացին ահազանգերով, որ մանկապարտեզների վրա դուրս գրված 300 միլիոն դրամը մսխել են եւ մանկապարտեզի խայտառակ շինարարությունը կատարվել, այդ փաստը արձանագրելով, բարձրաձայնելով, ՔՊ եւ Հանրապետության մոտ սրացումներ ա սկսել եւ չունենալով պատասխան, թե ինչ է կատարվում Երևան քաղաքի կառավարման հետ, հարձակվել են քաղաքացու վրա եւ ծեծի ենթարկել, բոլոր կարմիր գծերը անցել են, նորից կրկնում եմ եւ հիշեցնում եմ, սրա ամբողջ մեղավորությունը ՔՊ-ն է, Տիգրան Ավինյանի քավորությամբ եւ գլխավորությամբ։ Խնդիր չկա, եթե անցնում եք բոլոր կարմիր գծերը եւ քաղաքի լուծումները եւ խնդիրները ուզում եք տեղափոխել ուրիշ դաշտ, ծեծի դաշտ, պատրաստ ենք, ոչ մի բանի խնդիր չունենք, ոչ մի բանի։ Քաղաքացիների վրա ձեռք բարձրացրածները եւ դրանց քավորներն ու հովանավորները բոլորը պատասխան են տալու։ Այնքան ենք սպասելու ստեղ, մինչեւ Տիգրան Ավինյանը գա ու պատասխան տա իր նշանակած կադրերի, պահվածքի եւ կադրերի չէ, այսինքն փայատերերի։ Այս ամբողջ պրոցեսը, այս ամբողջ սրացումները սկսվել է նրանից, որ բացահայտվել է կոռուպցիոն դեպքեր։ Ես որոշել եի ես ուր եթե մտնեի, բայց օգտվելով առիթից ասեմ։ Նախ, եթե Մասիվի թաղապետը չապացուցի, որ ես ասել եմ մանկապարտեզում երեխաներ կան, առնվազն ինքը անբարոյական է, առնվազն ինքը անբարոյական է, շատ ուղիղ իմաստով անբարոյական է։ Երկրորդը, հենց խնդիրն ինչ է, որ գնում ասում ես, պիտի ավարտված լիներ արդեն այդ մանկապարտեզը, ասում ես փողերը տվել եք, թե չես, մանկապարտեզը լավ, որ պիտի արդեն մի տարի երեխեքը գնան, չեն գնացել։ Ու նմանատիպ մանկապարտեզներ խմբով են, ահա որ շատ են մեր երկրում։ Այսինքն գնում ասում ես իրանց համար ոչ մի բան։ Խնդիրը սկսվել է, նորից եմ ասում, երբ որ Լիլիան Արմի ոտը տրորել ես, երբ որ ՔՊ-ականի բիզնեսի ոտը տրորել ես, երբ որ փողերի լափելը տնօրինել ես, եւ ստեղ ինչ ա տեղի ունենում, երեկոյան արդեն, քանի որ սովորում են ինչ պիտի ասեն, ցերեկը լուր եւ համր էր Մասիգու թաղապետ, իրեն հարց եմ տալիս, չի պատասխանում։ Երեկոյան արդեն ՔՊ գրասենյակում ուղիղ ՔՊ-ի լրատվական Ցիվիկա, Սիվիկա գնում է հարցազրույցի, որ երևի 4-5 անգամ մոնտաժ անեն, սովորացնում են այս տղային, այս որ փորձում է լավ տղա խաղալ, հիմա կողմնորոշվեք, փողոցային խուժան ես, թաղապետ ես, թե ով ես։ Շատ ուզում եմ հարցնում։ Տեղս էլ ասում եմ, հելնում կանգնում եմ, այդքան տղա կաս, հել արի ստեղ, ամբողջ ձեր պաշտով։ Մի հատ էլ գնանք նորից Մի հարցնենք։ հատ նորից գնայք, գնացեք նայեք, շարունակեմ, որ ստեղ կարևորագույն մեղքն է նա, որ ՔՊ-ն սովորացրել է, եւ այս վնգստոցը, որը երեկ տեղի ունեցավ, այդ թաղապետի շուրջ այդ վնգստոցը, դա ինքը չէր վնգստում։ Դա վնգստում է իր պապաների պապաները։ Նորից տեսնենք Տիգրան Ավինյանը ժամանել է, աշխատանքային ժամին նորից տեղում չէ, որովհետև կրկնում եմ, այս ամբողջը ինչ կատարում է Տիգրան Ավինյանի քավորությամբ ու գլխավորությամբ։ Երեկ ինքը դրա մասին ասել է։ Կներեք, նորություն չկա։ Չեք էլ տիրապետում, երբ տեղում կլինի։ Սիրելի քաղաքացիներ, մենք չենք շտապում, սրա պատասխանը պետք է տան։ Բոլորը անխտիր, հանրապետություն, ՔՊ, իրար հետ այդ լկտի պահվածքի ու քաղաքացու վրա հարձակվելու համար, որ չեն կարողանում արդեն պատասխան տան, թե ուր են գումարներն ու ուր են մսխած գումարներն ու Երևանը այս կարգի անտերության մատնածները, պետք է պատասխան տան։ Չենք շտապում, այնքան ենք սպասելու, մինչև Երևանի ոչ լեգիտիմ քաղաքապետը ժամանի ու մեր հարցերին պատասխան տա։ Ինչ բան հաճելի է, չէ՞, քաղաքապետը քաղաքապետը աշխատանքային օրոք ժամում չկա։ Ինչը։ Արդյունքով կմնացնում ես առանց։ Հիմա երկու խոսք էլ Մայր Հայաստան խմբակցության ղեկավար պարոն Սուքիասյանը կասի։ Հարգելի հետևորդներ, սիրելի երևանցիներ, նյարդերի տեղի տալը, Ասել եմ, լկտիությունը, ցինիզմը նորություն չեն այս իշխանությունների պարագայում։ Փաստերին անձնական վիրավորանքներով, արդեն կռվով, բիրտ ուժով պատասխանելու այդ տարատավոր պրակտիկան նորություն չէ։ Հիմա այս ամեն ինչն էլ այսօր տեղի ունեցածը նախորդների անհետևանք մնալու արդյունքն է։ Մենք հստակորեն դատապարտում ենք այս ամեն ինչը եւ գտնում ենք, որ սրա պատասխանատուն եւ Տիգրան Ավինյանն է, եւ ԿՊ-ն է, եւ Նիկոլ Փաշինյանն է, եւ Արամ Սարգսյանն է, հատկապես Արամ Սարգսյանը, որ ասում է եվրոպական արժեքներ եւ այլ եւ այլն, այս բիրտ ուժը եվրոպական արժեքների մասին չի խոսում, իրականում դրանք ասենք թրքամետ ավելի արժեքներ են իրենց պարագայում։ Այս ամեն ինչը այսպես չի շարունակվելու։ Դա այս ամեն ինչի վերջը մի օր գալու է։ Իրականությունից շատ եք կտրվել տիկնեք եւ պարոնայք, եւ ինչպես կա քարերը նետելու, այնպես էլ քարերը հավաքելու ժամանակը։ Պատասխանատվությունը բոլորի դռան մեջ հոգում միշտ, անկախ ժամանակներից ու հանգամանքներից, այնպես որ բիրտ ուժով, ծեծով, ինչ որ իշխանություն պահել, պաշտոն պահելը, այն նեգատիվներ, որ մարդկանց հանել փողոց ստացվում։ Մարդիկ դրանից են զզվելով դուրս եկել փողոց։ Ու հիմա ստացվում է, որ նա ով գնաց թե հրեշի գլուխը կտրեց իհարկե աշակերտների մեջ, ինքը դառավ մի քանի գլխանի հրեշ։ Այն ինչի դեմ պայքարի դրոշը վերցնելով դուրս եկաք փողոց եւ եկաք իշխանության, այդ ամեն ինչի կրողը դուք եք։ Այդ ամեն ինչի կրողը դուք եք, բայց այդ ամեն ինչը անհետևանք չի մնալու բոլոր առումներով, սպասեք քաղաքացու վերաբերմունքին, քաղաքացու հակադարձմանը, եւ բայց միևնույն է դուք բոլորը պարտավոր եք անհապաղ տեսակետ արտահայտել, նույն Մարսելի թաղապետը այլևս անելիք չունի իր կաբինետում, եւ դուք պետք է ձեր հրապարակային տեսակետը արտահայտեք։ Երևանցին սպասում է ձեր տեսակետին, հակառակ պարագայում, եթե որևիցե հետևանք չունենա, այսպես շրջանակում այդ ամեն ինչը տեղի ունենում ձեր հրահանգով, ձեր համաձայնությամբ։ Ուղիղ եթերով դիմենք այս ոչ լեգիտիմ Տիգրան Ավինյանին ձեր աշխատասենյակի դիմաց, որպես Երևանի ավագանու անդամներ սպասում ենք ձեր պատասխանին, որ երևանցիներին բացատրություն տաք, թե ինչ եք անում։ Էլ երևանցիներին ձեր հարազատները վիրավորեցին, էլ նյարդերը տեղի տվեցին, վիրավորեցին քաղաքացիներին։ Հիմա նյարդերը տեղի տվեցին, հայհոյանք տվեցին։ Այսօր արդեն շատ ներվայնացան, հարձակվեցին մարդու վրա։ Տիգրան Ավինյան, դու չես տիրապետում իրավիճակին։ Դու չես կարող կառավարես Երևան քաղաքը։ Երևան քաղաքը դու ձախողել ես ամեն ոլորտներում, իսկ հիմա քո ենթակայության տակ գործող չինովնիկները արդեն չկարողանալով մարդկանց հարցերին պատասխանել, հարձակվում են քաղաքացիների վրա։ Դու եւ քո նշանակած չինովնիկները ձեռք ձեռքի բռնած պետք է հեռանաք, ուրիշ տարբերակ չունեք։ Երևանը ձեր հոր դուքյանը չի, որ ոնց ուզենաք վարվեք երևանցու եւ երևանցիների հետ։ Պարոն Ստեփան, առաջարկում եմ մտնեք, ասեք, որ մենք գնում ենք ոստիկանություն, ի աջակցություն քաղաքակտիվիստի եւ ի դատապարտումը լկտիության։ Ասեք, մենք օրվա վերջ գալիս ենք, բարի լինեն, այդտեղ լինեն։ Սպասեք, զանգահարենք։ Զանգահարելու կարիք չունես։ Մտա, նո հենց նոր մտա, էլի ասեցի, ասում է տեղում չի, չգիտենք երբ է գալ։ Մենք հետ ենք գալիս, դուք գնացեք, ասեք, պարոն Ստեփան։ Մի րոպե սպասեք։ Սպասեք, այսինքն հանցագործություն են կատարում, ինչ են անում, կամ ավագանու մեջ չեն, որտեղ ուզում եք մտնեն։ Չի կարելի, մի քիչ ամեն ինչ չափ պետք է ունենա։ Մի հատ խնդրեմ, Այսինքն ինչ ավելորդություն են։ Հա, կամ թո դուրս գա։ Չի կարելի։ Մի քիչ վախեն ձեր նկատմամբ կիրառում։ Ինչպես ավագանու նիստերից են ծլկում ՔՊ-ականներն ու հանրապետությունը, հիմա էլ Երևանի քաղաքապետն է, իր սեփական կաբինետից ծլկե չի կարողանում գա պատասխանի երևանցիների կողմից ընտրված ավագանիներին եւ երևանցիների վրա հարձակվածների ինչ պատասխան պետք է տան։ Այս ամբողջի մեղավորությունը Տիգրան Ավինյանը չեմ գնում։ Տիգրան Ավինյանն է, ՔՊ-ն, հանրապետությունը, քավորն ու Նիկոլ Փաշինյանն ու Արամ Սարգսյանն են։ Դուք տեղեկացրեք, որ մենք գալու ենք, էլի պիտի Տիգրան Ավինյանը պատասխան տա։ Փախ է փախ, ինչքան ուզում են, փախ է փախ են։ Նիստերի դահլիճից ծլկելով, հիմա էլ իրենց կաբինետներից ծլկելով ոչ մի բանի չեն հասնելու։ Այո։ Սիրելի երևանցիներ, հետևեք, կլինենք ուղիղ եթերում, հետ ենք գալու, տեսնենք որտեղ է, գտնենք։ Հիմա Երևան քաղաքով պիտի Տիգրան Ավինյան մանգան գտնենք։ Երևի գնացել է իր փոքրամասնության հետ որոշի ինչ է խաբելու երևանցիներին, պատասխան եք տալու։ Դուք պետք է հեռանաք։ Դուք ոչ կոմպետենտ մարդիկ եք։